իրանց երեխեքին իրանք հնարավորություն ունեն Լոնդոններում բանում տանել, ինչ որ մի կերպ թքել կպցնելով տառերը սովորեցնել, ստեղի երեխեքը պիտի դպրոց չունենան։ Տառերը պիտի չիմանան, որ իրանց մոր սևագործ բանվոր լինեն, իրանց շներին կերակրող լինեն։ Եւ առյուծներին կերակրող լինեն, իրանց մոտ սափրագլուխ լինեն։ Իրանց մոտ գողական թափթփուկ լինեն, բա որ կրթվեցին այդ երեխեքը, ոնց որտեղից է լինելու։ Հա, պետք է ասել, պետք է առերեսվել, մեր ծրագրում Ղարաբաղի մասին էլ են դրույթներ եղել։ ՀԱՊԿ-ի մասին էջեր կան գրած, թե ինչպես ենք մենք ՀԱՊԿ-ի շրջանակներում խորացնելու մեր հարաբերությունները եւ այլն։ Ղարաբաղի մասին էլ է գրած։ Գրած է, որ խաղաղապահները, Հայաստանն էլ, բայց խաղաղապահներն էլ երաշխավորում են եւ այլն եւ այլն։ Ղարաբաղի մասին կա դրույթներ, իհարկե կա։ Կարող էին գնալ, շարունակել այդ դրույթների հետևից գնալ տենց բուլդոզերի նման, կարող էինք, բայց կկորցնեինք մեր պետությունը։ Քաղաքական առաջնորդությունը տեղ է, որ դու քեզ վրա պատասխանատվություն ես վերցնում, որը ոչ մեկ չէր վերցնի։ Հեսա բանակցային թղթերը կբացահայտվեն եւ կտեսնեք, որ Ղարաբաղի անկախության թեման դա fake է, fake, fake։ Եվ ես ձեզ ավելին ասեմ, հիմա շատ են ասում, չէ, 2018 թվից, երևի սենց բաներ ան, եթե 2018 թվի դրությամբ մենք իշխանություն չլինեինք, մենակ մենք էինք, որ կարող էինք այս ճանապարհով անցնել։ Ուրիշ որևէ մեկը մնար, այսօր Հայաստանի Հանրապետություն չէր լինելու։ Ինչքան էլ անհամեստ է, ես սա պարտավոր եմ ասել։